Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Շատ բարի, շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, ես պատասխանեմ հարցին։ Երևան քաղաքում օդի աղտոտվածության վրա մի քանի գործոններ են ազդում։ Բացի կառուցապատումը, ազդում են տրանսպորտը, հանքարդյունաբերությունը, որտեղ Երևան քաղաքում շահագործվող հանքերի մոտ այս պահին 15 հանք է շահագործվում, բացարձակապես բոլորը բաց եղանակով են շահագործվում և դա բերում է օդի աղտոտվածության ավելացման։ Բայց ամենամեծ գործոնը աղտոտվածության իհարկե դա շինարարություններն են վերջին տարիներին, քանի որ մեծ թափով իրականացվում են շինարարություններ և ամենամեծ աղբյուրը մեր գնահատմամբ հենց կառուցապատումն է և ցուցանիշների մասով ասեմ, մենք 2022 թվականին Երևան քաղաքում արդեն իսկ տեղադրել ենք 5 ավտոմատ չափիչ սարքեր ավտոտվածության, որը բացի փոշուս չափում է նաև տրանսպորտային ավտոտիշները, NO2 գազի մակարդակն է չափում և մեր դիտարկումները ցույց էին տալիս, որ առանձին ինչ-որ երևույթների դեպքում, առանձին իրավիճակներում, ասենք եղանակային պայմաններ էր լինում, երբ որ տեղումները շատ քիչ էր լինում երկար ժամանակով, այդ ժամանակ էր տեղ ունենում գերազանցումներ աղտոտվածության, սամանային թույլատրելի նորմերից, ինչպես նաև առանձին դեպքերում, օրինակ Սուրմալիի պայթյունը, որ եղավ, այդ մոտակա տարածքում մենք ունենք տեղադրված օդի սարքեր, մի քանի օր այդ սարքերը բարձր աղտոտվածություն էին ցույց տալիս, ինչպես նաև Նուբարաշենում աղբավայրի հերթի ժամանակ մի քանի օր բարձր ցուցանիշներ էին ցույց տալիս, մյուս դեպքերում ամբողջ տարվա ընթացքում ցուցանիշները եղել են կամ լավ միջակայքում կամ բավարար միջակայքում, հատկապես օգոստոսի այդ 4 եղանակային պայմաններում հիմնականում բավարար միջակայքում են ցուցանիշները եղել, իսկ մեր նպատակներ նաև հենց կետային ուսումնասիրություն իրականացնել կառուցապատողների մոտ, որովհետև իրենք համարվում են հենց աղտոտման տեղային աղբյուրները և ընդհանուր ֆոնը կարող է բավարար լինել, սակայն կոնկրետ կառուցապատման հատվածում և հարակից բնակելի շրջաններում բարձր լինի աղտոտվածությունը, դրա համար որոշվեց նաև փոփոխություն իրականացնել ավականույթ մեր նշած որոշման մեջ և կառուցապատողներին էլ պարտադրել, որպեսզի մոնիտորինգ իրականացվի և այս վերջին տվյալները ցույց են տալիս հիմնականում կրկին բավարար միջակայքում են լինում կառուցապատողների մոտ արտանետումները, հազվադեպ դեպքերում լինում են գերազանցումներ, մեր կողմից արագ արձագանք է լինում, այդ կառուցապատողի մոտ այցելություն է լինում և իրենք շտկում են թերությունները, բերում են այն վիճակին, որպեսզի արտանետումները բարձր չլինեն և միտում, դրական միտում մենք տեսնում ենք այս գոշտ վարշարարությունից և Երևան քաղաքապետարանի կողմից գոշտ միջոցառումներից հետո դրական միտումը ակնհայտ է արդեն։ Տեսեք, եթե մտնեք Երևանի քաղաքապետարանի պաշտոնական կայքէջը, այնտեղ ավելացվել է օդի աղտոտվածության բաժինը, որտեղ ըստ գունավորման կայան տեղադրված սարքերը ըստ գունավորման ցույց են տալիս աղտոտվածության մակարդակը՝ կանաչ, դեղին, կարմիր։ Կանաչը դա միջև ընդհանուր միջինացված ցուցանիշով միջև 50, 50-ից 100, 100-ից 150, հիմնականում լինում են կանաչ գունավորմամբ սարքավորումները, որոշ դեպքերում, որտեղ որ գերազանցում արտանետումները անցնում է հաջորդ մակարդակին տեղին գունավորման, որի դեպքում արդեն վարշարարությունը իրականացվում, տեղում շրջայց, ուսումնասիրություն և արդեն արդյունագրության կազմում։ Հիմնականում ցուցանիշները նաև շրջակա միջավայրի նախարարության կողմից իրականացվող մոնիտորինգը Երևան քաղաքում ցույց է տալիս, որ դրական միտում կա նաև նախորդ տարիների համեմատությամբ։